Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, այդ վրացական հերթերի հետ կապված գուցե ոչ եթերում, հետո ես էլ պարզաբանեմ կամ կներկայացնեմ, թե հատկապես ինչ գործոններն են ազդում, որ ավելի ուշ եկած վարորդները անցնում են այնտեղ, սուտ հրապարակա ինչ ասենք, որտեղ փաստ չունենք այս պահին, ամեն դեպքում կա այդ ահազանգը։ Օգտվելով արդյոք, քանի որ մեկ տարի է անցել նախորդ հարցադրումից, ուզում եմ հարց ուղղել Զվարթնոց օդանավակայանի վերազինման, վերակառուցման, թարմացման հարցին, չղա մոտ մեկ տարի առաջ էս հարցադրումը, ասիք աշխատում ենք, քննարկում ենք սեփականատիրոջ հետ, ուզում եմ հասկանալ այս մեկ տարվա ընթացքում առաջ գնացել ենք, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, գիտեք, ստեղծված է միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը գլխավորում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, և մենք բավականին բարձր ինտենսիվությամբ հանդիպումներ ենք ունենում, և այդ հանդիպումներում արձանագրված մեր դիրքորոշումները և Զվարթնոցի կողմից կառավարչի դիրքորոշումները քննարկվում են, մենք մեր առաջ, այսինքն դա պրոցեսա, որը որ գնում է, և այս պահին մենք նոր առաջարկների հատ ենք ստացել ի պատասխան մեր առաջարկների, և մոտակա ժամանակներս նորից քննարկում է տեղի ունենում, բայց կարծում եմ, որ բավականին մեծ աշխատանք է իրականացված, և մենք շատ մոտ ենք երկուստեք ընդհանուր այդ դիրքորոշման, այսպես ասեմ, այդ հարցում։ Շնորհակալություն։ Ունեք արձագանք։ Շնորհակալ եմ, խնդրեմ հնարավորինս արագացնել, որովհետև այդ բանակցությունների զուգընթաց, ինչպես դուք ասացի, գնում է բանակցություններ, բայց նաև մեծ հոսքեր են գնում Հայաստանից, որպես տրանզիտ երկիր ավիափոխադրման, և նաև վերջերս բացվեց Հայաստան-Չինաստան ուղիղչվերթ։ Ես տեղյակ եմ, որ որոշակի գործընթացներ են տեղի ունենում նաև Երևան-Լոս Անջելես ուղիղթռիչքի հետ կապված, եթե կարող եք հրապարակային այդտուն թույլ տալ ձեզ ասել այս մասով որոշակի հանրությանը, կարող ենք ներկայացնել, ինչ արդյունքներ ունենք։ Այո, Չինաստանի հետ կապված չվերթերը բավական մեկ տարի աշխատանք մոտավորապես տարվեց այդ ուղությամբ, որքանով ինձ հայտնի է, նաև Երևան-Դելի չվերթը շուտով պետք է նույնպես մեկնարկի մեր ավիաընկերության կողմից իրականացվելիք, և Երևան-Լոս Անջելեսի մասով և Երևան-Նյու Յորքի մասով մենք քննարկում ենք ունեցել, հիմա դրա օրենսդրական որոշակի խնդիրներ կա, որոնք պետք է հասկանանք, ինչպես կարող ենք այդ ուղղությամբ շարժվել, որտեւ այնտեղ կոդերի հարց կա, Եվրամիության օդային տարածքով չվերթ իրականացնելու հարց կա, բազմաթիվ տեխնիկական հարցեր կան, որոնց պատասխան պետք է տրվի, բայց կարծում եմ նույնպես այդ ուղղությամբ կունենանք առաջընթաց։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։